Եթե կառավարման մոդելին վերանկատում ենք կառավարման խորհրդանական մոդելը, ես կարծում եմ, որ այո, պետք է կառավարման խորհրդանական մոդելը շարունակվի, կադրային փոփոխությունները չեն բացառված, այսինքն կադրային փոփոխությունը դա բնականոն գործընթաց է, ինչ վերաբերվում է գաղափարական փոփոխություններին, ես անկեղծ ասած այն գաղափարական փոփոխությունները, որոնք տեղի են ունենում, այո, այդ գաղափարական փոփոխություններից, որոնք մենք առաջարկում ենք եւ բերում ենք, բավականին գոհ եմ, դժգոհ չեմ, ինչ վերաբերվում է ընդհանուր համակարգի աշխատանքին, համակարգի աշխատանքից գոհ չեմ, ես ընդհանրապես իմ մասնակցությամբ կատարվող աշխատանքներից սովորաբար գոհ չեմ լինում, որովհետեւ առաջին հերթին ինքս ինձնից եւ ուրիշներից պահանջում եմ ավելին, հույս ունեմ, որ եւ համոզված եմ, որ մենք կանենք ավելի։ Հաջորդը Աննա Մովանեսյան հարցը կրկին վերաբերում է գնաճին, արդյոք վերահսկում եք տեղական շուկայի գները, անհասկանալի կերպով ամեն ինչի արժեքը սկզբնորեն ավելացել է։ Դեռ չեմ ուզում պատկերացնել, թե ինչ է դինելու, երբ նոր խմբաքննարկներ կգրվի ու հայտնվի սպառողական շուկայում։ Ու քանի որ անդրադարձել եմ այս հարցին, արդեն իգիտություն եմ ընդունում ձեր ասածը, ես էլի ուզում եմ ասել, որ ամենօրյա ռեժիմով տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ ներկայացնում է իրավիճակը, քանի որ այսքան շատ հարցեր կան, մենք ավելի ուշադիր կփորձենք հետևել իրավիճակին, նաև տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի ղեկավարին կխնդրենք, որպեսզի ավելի ուշադիր հետևի և ավելի կոնկրետ և հիմնավորված տեղեկություններ ներկայացնի հանրությանը։ Սուսաննա Գևորգյան, հարգելի վարչապետ, ինչ քայլեր են նախատեսվում արտակարգ իրավիճակում առողջապահական խնդիրների լուծման և անվտանգության ապահովման համար Հայաստանի գիտական պոտենցիալը կիրառելու ուղղությամբ։ Հնարավոր է նշված ստանդարտում արտակարգ խնդիրները ներկայացնել գիտական համակցանը լուծումներ գտնելու նպատակով։ Իդեպ, ստացած արտակարգ իրավիճակում տարբեր գիտական հաստատություններից հայ գիտնականներն իրենց աջակցությունն են հայտնել և առաջարկություններ են ներկայացրել, սկսած կորոնավիրուսի ախտորոշման թեստերի արտադրությունից մինչև ուժ աշխատողների, արտահագուստների, դիմակների, ախտահանման սարքերի պատրաստում։ Եթե ունենք գիտական պոտենցիալ, ինչու չօգտագործենք։ Գիտեք, շատ կարևոր հարց եք տալիս, իրականում ես արդեն ասացի, որ մենք հիմա թեստերի արտադրության հետ կապված կոնկրետ միջոցառում ենք ձեռնարկում, մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում հույս ունենք օր առաջ գործարկել արտադրությունը, բայց ես ձեզ հետևյալն եմ ուզում ասեմ, մենք շատ լավ գիտնականներ ունենք, բայց գիտնականները, մեր գիտնականների տեսական գիտելիքները պրակտիկայում կիրառելու սահմանափակումներ կան, որովհետև կիրառական հզորություններ ցավոք սրտի մեր երկրում անհրաժեշտ չափով չկան։ Եվ սա կարևորագույն պրոբլեմներից մեկն է, բայց ես ուզում եմ ասել նաև, որ մենք այդ առումով նույնպես միջոցներ ենք ձեռնարկել, ես ինչ եմ նկարել ինձ ուղարկել, ինչ-որ բան ենք, չի։ Միջոցներ ենք ձեռնարկել և ուզում եմ ասել, որ տեսեք, եթե օրինակ 2016 թվականին պետական բյուջեով լաբորատոր սարքերի ձեռքբերման համար հատկացված է եղել 151 միլիոն դրամ, 17-ին 124 միլիոն դրամ, 18-ին 47 միլիոն դրամ, 18-ի բյուջեն հիշեցնեմ, նախկին կառավարությունն է ընդունել, թեև կեսից մենք ենք իրականացնել, 2019 թվականին արդեն մենք լաբորատոր սարքերի բյուջեն դարձրել ենք 750 միլիոն դրամ, իսկ 2020 թվականին այդ նպատակին 660 միլիոն դրամ, և նախորդ տարի մենք ձեռք ենք բերել 300 միլիոն դրամից դրամանոց լաբորատոր սարք, որը վերջին տարիների համար աննախադեպ է Հայաստանի Հանրապետությունում,
որովհետև այդպիսի սարքեր վաղուց ձեռք չէին բերվել, եւ ես ուզում եմ ասել, որ նախ բացատրեցի ինչ նա պրոբլեմ, որ մենք մեր ամբողջ գիտական ներուժը չենք, որովհետև լաբորատորիաներ, սարքավորումներ, դրանք շատ կարևոր են այդ կիրառական հարցեր լուծելու համար, դրանք չեն եղել, եւ մենք հիմա կոնկրետ միջոցներ ենք ձեռնարկում գիտական ոլորտը, իհարկե կրթության եւ գիտության բնակավարում բարեփոխումների արդյունքում մենք պետք է լուծենք այդ հարցը, եւ տեստերի արտադրության մասին արդեն ասացի։